Ով անուն Հիսուսի, բոլոր շնորհների բանալի, բացիր դուռն ինձ համար մտնելու գանձարանը քո, իմ ամբողջ սրտով գովերգել ու փառաբանել քեզ քո ողորմածության համար, որ ինձ հետ է մինչև աշխարհի վերջ, քանզի դու եկել և նորոգել ես ինձ նոր դարի գիտելիքով։ Գովերգում եմ քեզ, Տեր, սուրբ էությունը քո, քանզի էությունն իմ դարձրել ես քո խորհուրդների սրբավայրն ու տապանակը, քո բնակության վայրն ու աստվածությանը տաճարը։ Տաճարը նրա, ով կրում է գավազանն արքայության քո, ով կառավարում է գոյություն ունեցող ամեն բան, ով քո հավիտենական փառքի տապանակն է, քեզ ծառայող հրածին պաշտոնների նորոգումը, քեզ ճանաչելու ճանապարհը, քո տեսիլների տան դուռը, քո ուժի և միածին Հիսուս Քրիստոսի մեծ իմաստության միությունը, ով գաղտնիք վեր խոսքերից ու լռությունից, մարդացած և մեր նորոգության համար կամովին մարմնացած, բացիր դեպի քո խորհուրդները տանող ճանապարհն ինձ, լռության մեջ ազատ, նյութակերտ մտքերից, ընթանալ շավիղներով պարզ։ Հավաքիր միտքն իմ աղոթքի լռության մեջ և թող պահպանվեն իմ մեջ թափառող խորհուրդները, շնորհիվ խորհրդավոր աղոթքներով լի այս լուսավոր պաղատանքի և հիացմունքի։ Քո մեծության գահի առաջ եմ խոնարհվում, Տեր իմ, ես, որ հող ու մոխիր եմ և մարդկության վիժվածք։ Տեր, դու մոտ ես ամենքին ամեն փորձության ժամանակ։ Դուռը քո ամենայն ժամ բաց է բոլորիս խնդրանքների առաջ։ Դու չես արհամարհում մեղավորներին, և մեծությունը քո չի խորշում ամեն տեսակ մեղքերով արատավորված հոգիներից, այլ ազատում ես դու ամենքին չարիքներից անհամար։ Ազատում ես նաև ինձ, Տեր, ամբողջապես աղտոտվածիս, որին արժանի ես արել դեմքով ընկնելու քո առաջ և հանդգնելու իմ շուրթերով տալ սուրբ անունը քո։ Չնայած որ ամեն արատի անոթ եմ ես և անարժան կոչվելու Ադամի սերունդ։ Տուր ինձ, Տեր, լուսավորվել քո փառաբանությամբ և մաքրվել քո սուրբ անունը հիշատակելով։